Մինչ Արցախում ճգնաժամը խորանում է, ադրբեջանական կողմը նոր քարոզչական խոսույթներ է գեներացնում Հայաստանի դեմ։ Ադրբեջանը իր ամեն քայլով ապացուցում է, որ Արցախով չի բավարարվելու եւ շատ ավելի հեռուն գնացող պլաններ ունի Հայաստանի դեմ։ Կանգնեցրեք էկոահաբեկչությունը Հայաստանում։ Օրեր առաջ նման բովանդակությամբ նամակ են հղել ՄԱԿ-ին Ադրբեջանի քաղաքացիական հանրության ներկայացուցիչները։ Նամակում նշված էր, թե իբր Հայաստանում հանքերի շահագործումը վնաս է հասցնում ամբողջ տարածաշրջանի եւ առհասարակ համաշխարհային մակարդակով ռիսկեր է ստեղծում ֆլորայի ու ֆաունայի համար։ Նախ, սա նման բովանդակությամբ առաջին նամակը չէ։ Ադրբեջանը հետևողականորեն առաջ է տանում այս վտանգավոր քարոզչական թեզը։ Փաստենք, որ բռնապետական Ադրբեջանում քաղաքացիական հանրություն չկա ու չի կարող լինել։ Այդ վարչակարգի բոլոր ընդդիմադիրները կամ բանտերում են, կամ արտաքսված։ Ակնհայտ է, որ սա պետական հովանավորչության ներքո ընթացող ակցիա է։ Այդ փաստը Ալիևը անձամբ է խոստովանել։ Ադրբեջանական հասարակական եւ ոչ կառավարական կազմակերպություններն այդ հարցով արդեն դիմում են հղել Հայաստանի կառավարությանը։ Այս կոչին միացել են նաեւ միջազգային բնապահպանության ոլորտում աշխատող փորձագետներն ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Դրա համար էլ ես կարծում եմ, որ Ադրբեջանի կառավարությունը այստեղ էլ չպետք է անմասն մնա։ Մեր քաղաքացիական հասարակությունը ձեռնարկում է այդ քայլը։ Դա շատ լավ է, բայց պետք է աշխատել նաև պետական խողովակներով, որպեսզի Հայաստանը հրաժարվի այդ վտանգավոր պրակտիկայից։ Դրան զուգահեռ Ադրբեջանի էկոլոգիայի եւ բնական պաշարների նախարար Մուխթար Բաբայևը նամակով դիմել է Հայաստանի շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիձյանին, կոչ անելով դադարեցնել Երասխում մետալուրգիական գործարանի կառուցումը։ Ադրբեջանը այս քայլով ակնհայտորեն միջամտում է Հայաստանի ներքին գործերի։ Իրենց երկրի բնապահպանական խնդիրները թողած ադրբեջանցիները հանկարծ սկսեցին անհանգստանալ Հայաստանի համար։ Հիշեցնեմ, որ մոտ 1 ամիս առաջ Ադրբեջանի Գետապեկի շրջանի Սոյուդլու գյուղում բողոքի մասսայական ակցիաներ էին։ Գյուղի բնակիչները բողոքի ակցիա են սկսել ոսկու մոտակա հանքավայրի թափոնների համար նախատեսված նոր արհեստական ջրամբարի ավելի ստույգ պոչամբարի շինարարության դեմ։ Ադրբեջանական պետությունն էլ ի ցույց էր դրել բնապահպանական խնդիրների հանդեպ իր իրական վերաբերմունքը։ Գյուղացիների խաղաղ ակցիային ի պատասխան ոստիկանները ծեծ ու ջարդ էին իրականացրել, ինչպես նաև արցունքաբեր գազ ու ռետինե փամփուշտներ էին կիրառել։ Դրանից հետո գյուղացիների մուտքն ու ելքը խիստ սահմանափակվել էր։ Գյուղը փաստացի հայտնվել էր բլոկադայի մեջ։ Մոտ 1 ամիս անց այս խնդրին անդրադարձել էր Բաքվի բռնապետ Իլհամ Ալիևը։ Մարդիկ բարձրացրել են իրենց օրինական բողոքի ձայնը, բայց որևէ մեկը լսել է նրանց։ Ոչ։ 1 օր, 2 օր, 3 օր, 5 օր Ինչ էր մտածում բնապահպանության եւ բնական պաշարների նախարարությունը։ Նրանք չգիտեին, որ նման խնդիր կա, կամ գիտեին, բայց աչք էին փակում դրա վրա, կամ էլ չէին գիտակցում։ Ճիշտ է, որ որոշ քաղաքացիներ սադրանքի են գնացել ու դիմել անօրինական գործողությունների, եւ դա եւս անթույլատրելի է։ Ուշագրավն այն է, որ Ալիևը այս բեմականացումը խաղալիս մոռացել է, որ վերոնշյալ հանքը պատկանում է իր իսկ ընտանիքին, ավելի ստույգ իր տիկնոջը Մեհրիբան Ալիևային։ Ավելին, Ալիևին հիշեցնենք նաև, որ վերոնշյալ հանքի բացմանը ինքը անձամբ է մասնակցել դեռևս 2009 թվականին։ Այդ հանքի շահագործումը իրականացնում է բրիտանական Anglo-Asian Mining ընկերությունը, որը նաև պայմանագրեր ունի Արցախի օկուպացված շրջանների, ինչպես նաև կաշեն ու դրամբոն հանքերի շահագործման հետ կապված։ Նրանք սերտորեն համագործակցում են Ալիևների ընտանիքի հետ։ Այսպիսով, էկոլոգիական հերթական բեմականացումը այս անգամ ուղղվում է Հայաստանի դեմ։ Նպատակն այն է, որ Հայաստանը ներկայացվի որպես էկոլոգիական առումով խնդրահարույց երկիր։ Դա կազդի եւ մեր պետության միջազգային իմիջի եւ տնտեսական ներդրումների վրա։ Դրան զուգահեռ նաև հիմք կա ենթադրելու, որ սա հետագայում ագրեսիվ գործողությունների համար կարող է օգտագործվել այն պատճառաբանությամբ, որ դրանով կանխում են իրենց ժողովրդին սպառնացող վտանգները։ Սրան ի պատասխան հայկական կողմը լուռ է։ Մի անգամ միայն Փաշինյանը բողոքել է, որ Ադրբեջանը անհիմն մեղադրանքներ է առաջ քաշում։ Ընդ որում, սրա համար Ադրբեջանը Հայաստանին վերագրում է հանքավայրեր, որոնք պարզապես գոյություն չունեն։ Բարձրաձայնում է հանգամանքներ, որոնք մտածածին են։ Ադրբեջանը ինքը էկոլոգիական բազմաթիվ խնդիրներով երկիր է։ Նավթահանքերի պատճառով օդի աղտոտվածության մակարդակը վտանգավոր չափերի է հասնում Բաքվում։ Օրինակ, անցած տարի Համաշխարհային բանկի խմբի շրջակա միջավայրի հարցով առաջատար փորձագետներից մեկը նշել էր, որ Ադրբեջանում օդի աղտոտվածության պատճառով մահացությունների թիվը ավելացել է 10-ից 18%-ով։ Բայց դա Ալիևին չի մտահոգում։ Նրա թիրախը մեր պետությունն է։ Հաստատ կհամաձայնեք, որ հայերի դեմ պետական մակարդակով ատելություն քարոզող Ադրբեջանի ղեկավարը անհանգստացած չէ հայերի առողջությամբ, այլ ուղղակի նոր գլխացավանքներ է հորինում մեզ համար։ Իսկ հայկական կողմը սրանք հասկանալու փոխարեն ընդհանրապես պաշտպանվողի դերում է։
Միթե մենք չունենք բնապահպաններ, իրական, ոչինցու, որոնք կարող են խոսել Ադրբեջանում էկոլոգիական աղետի ու տարածաշրջանի համար ստեղծվող ռիսկերի մասին։ Ինչու ենք լուռ, ինչու ենք միշտ արձագանքողի դերում, որովհետև չկա պետական կառավարում, չկա գիտակցում, որ Ադրբեջանը Արցախով չի սահմանափակվելու, այլ շատ ավելի հեռուն է գնալու, թիրախավորելով Հայաստանը։ Ադրբեջանն ամեն կերպ ապացուցում է դա, բայց դե Հայաստանի ղեկավարությունը գերադասում է խաբել սեփական հանրությանը, կեղծ խաղաղասիրական քարոզով, կանգնեցնելով բոլորիս նոր վտանգների առաջ։ Մենք բազմաթիվ խնդիրներ կարող ենք ստեղծել Ադրբեջանի համար միջազգային հարթակներում, նրանց իսկ խոսքերն ու թեզերը ուղղելով իրենց դեմ։ Դրա համար պետք է իմանալ հակառակորդին, իրազեկ լինել նրա ծրագրերին, գիշեր ու զօր աշխատել, ստեղծելով բովանդակային օրակարգեր ու ունենալով ռազմավարություն։ Իսկ դրա համար պետք է ունենալ ազգային ու պետական շահերով առաջնորդվող ղեկավարություն։ Այսքան այս թողարկման համար։ Եղեք իրազեկված եւ իմացեք, թե ինչ է մտածում հակառակորդը։